Ford Vision'ı sorumlusuna giriyor yok ne? Rüyar halinde bari o kadar. Anne, yere kan eriz korktum. Devoklu ve bakışsan ve bacan apakıca kaynak tepki apakar. World Vision Հայաստանը 25 տարեկան է, այդ 25 տարիներից 5 տարին գործունեություն է ծավալում նաև Թումանյանի տարածաշրջանում։ Կազմակերպության 25-ամյակի առիթով Ալավերդու մշակույթի կենտրոնում կազմակերպված միջոցառման ընթացքում հյուրերին ներկայացվեցին վերջին 5 տարիներին World Vision-ի կողմից Ալավերդում և կազմակերպության շահառու 10 համայնքներում կատարված աշխատանքների արդյունքները։ Հյուրերի թվում էին նաև համայնքապետեր, քաղաքապետեր, ներկայացուցիչներ Լոռու մարզպետարանից, ինչպես նաև հոգևորականներ։ Շնորհավորում եմ ես անձամբ և մեր հոգևորական եղբայրների կողմից և նաև բոլոր ներկաների կողմից, երբ նայում եմ շուրջս, երբ նայում եմ այս նկարներին, թե ինչ եք անում դուք Հայաստանում, որպես բարեգործական հիմնարկ, միայն ու միայն շնորհակալական անհուն դրամատրությամբ և սիրով լցվում եմ հանդեպ ձեր գրասենյակին, հանդեպ ձեր գազմագերբության, հանդեպ ձեր այս սրպազան առաքելության և ձարայության։ World Vision-ի առաքելությունը Հայաստանում և ամբողջ աշխարում, World Vision 129 երկրում գործունեություն է ծավալում և մեր նպատակն է Հայաստանը դարձնել երեխաների և երիտասարդների համար առավել արժանապատիվ և բարեկեցիկ կյանքով ապրելու միջավայր։ Դա այն է, ինչը որ մեր մեծ թիմին, 240 հոգանոց թիմին ամբողջ Հայաստանով սփռված ամեն առավոտ ոգևորում է և մենք գնում ենք համայնքներ և աշխատում ենք հանուն երեխաների բարեկեցությանը։ Այնուհետև World Vision Հայաստանի Ալավերդու գրասենյակի ղեկավար Վահրամ Պետրոսյանին շնորհակալագիր հանձնվեց Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի կողմից։ Մարզպետարանը միշտ կանգնած է եղել World Vision-ի, World Vision-ը մարզպետարանի կողքին և համատեղ աշխատանքի շնորհիվ ունենք արդյունքներ։ Ուզում եմ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի անունից շնորհակալագիր հանձնել Ալավերդու տնօրեն մեր արգասիան։ Միջոցառման ընթացքում ներկայացվող բոլոր համարները երեխաներն են պատրաստել և հատուկ ցուցատախտակների միջոցով հենց իրենք էլ ներկայացնում էին World Vision-ի Ալավերդու գրասենյակի 5 տարվա պատմությունը։ Մեր ցուցանակը աշակերտական խորհրդների միության ցուցանակն էր, այսինքն այն ծրագրերը, որոնք իրականացրել է աշակերտական խորհրդների միությունը, և մենք ամենահաջողված, այսպես ասեմ, ծրագիր համարեցինք դպրոցներում տարեկան պարտադիր բուժման մասին մոնիթորինգը, որն իրականացրել ենք անցյալ տարի, և ասեմ, որ մեծ արդյունքների ենք հասել, սակայն դա միակ ծրագիրը չէ, որ մենք իրականացրել ենք աշակերտական խորհուրդների միությունով, որոնց մասին մենք բանավոր ենք ներկայացրել բոլոր մասնակիցներին։ Աղթալայի երեխաներն էին պատրաստել այս ցուցանակը, իրենք պատկերացրել են այդպես սոցիալական աշխատող։ Չէի ասի, որ ամեն ինչ ճիշտ է, որովհետև միշտ չէ, որ սոցիալական աշխատողների սենյակը նման կահավորում ունի, մենք ունենք սոցիալական աշխատողներ, որոնք ընդհանրապես սենյակ էլ չունեն, բայց կասեմ, որ ընդհանուր առմամբ պատկերացրել են, թե ինչ են կանում ենք, այսինքն նրանք տեսել են այն ամենը, ինչ տեսանելի է։ Մեկ այլ նվերների կատալոգ բաժնի ցուցատախտակի մոտ նվիրատվության հնարավորություններ ստեղծված։ Այս կատալոգի կարգախոսն է օգնենք երեխաներին։ Այստեղ նվերներ կային սկսած 3000 դրամից մինչև 78000 դրամի չափով։ Մեր նկարահանման պահին բաժինն արդեն 4 նվեր էր ընդունել։ Ո՞նց է կատարում այդ նվերների հանձնումը։ Մարդը իրեն կամ իր հարազատին որևէ նվեր անելով կատարում է բարեգործություն, այսինքն կարա ինքը իրեն նվեր անի, բայց այդ նվերը ինքը իրեն, ուղղակի ինքը ստանա սերտիֆիկատ, որ ինքը այդ բարեգործությունը կատարելա, բայց ինքը իրեն նվեր զուտ այդ քանով անի, մնացածը բարեգործության տեսքով ուղղակի այդ գումարը։ Պարտադիր չէ գումարի չափը, նվերի քանակը, պարտադիր է մարդկանց ցանկությունը, որ մարդիկ մտածեն մեր երեխեքի մասին, մտածեն, որ մի 10 նվեր այսօրվա ընթացքում կարող ենք վաճառել։ Միջոցառման ընթացքն արձանագրում էին World Vision-ի փոքրիկ լրագրողները, երեխաները նաև հատուկ համար էին պատրաստել, որում Պատրոնի միջոցով ցույց տվեցին իրենց կողմից արձանագրված այն խնդիրները, որոնք հնարավոր է եղել բարեփոխել։ Երեխաները ունեն ապագայի հանդեպ հույս և ակնկալիքներ։
Forum թատրոնը կատեղի ունեցավ նրա համար, որպեսի մարդկանց, ասենք, բացատրենք, որ այն խնդիրները, որ եղել են առաջնեում, հիմա լուծվել են։ Կոնկրետ դրանցից երեխաների անհավասարակշռությունը, այսինքն թիրախմբերի, որոնք դպրոցում, ուրեմն, որ դպրոցում տվյալ երեխան չէր սովորում լավ, այնպիսի փորձեր ձեռնարկվեցին, որ երեխաների ձայնը հասան եղավ։ Հաջորդ տարվանից Ալավերդին նույնպես կդառնա World Vision-ի շահառու համայնք։ Այս առիթով հուշագիր կնքվեց Ալավերդու քաղաքապետ Արտավազդ Վարոսյանի եւ World Vision Հայաստանի ղեկավար Ժիրայ Ռեդիլյանի միջև։ Միջոցառումը շատ կարճ ժամանակում էր կազմակերպվել երեխաների կողմից բացարձակապես, մեր կողմից մեն տեխնիկական աջակցություն, տրանսպորտ եւ այլն։ Միտում ուներ միջոցառումը տարբեր շագրգիր կողմերին, համայնքապետերին, քաղաքապետերին, չգիտեմ, քահանաներին, բոլորին համատեղել եւ ցույց տալ, թե ինչով է զբաղվում World Vision-ը, ի ձեռքբերումներ ունեն երեխաներ, ովքեր որ 5 տարի շարունակ համագործակցել են մեր տարածքային զարգացման ծրագրի հետ, եւ փորձել հետագայում մշակել քայլեր ավելի զարգացնելու համագործակցությունը, եւ նաեւ քիչ առաջ ասել, որ World Vision-ը կաշխատի արդեն Ալավերդիում։ Էմմա Պետրոսյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։